Ժողջան, ողջունում եմ բոլորին իմ ալիքում, արդեն 5 օր ատենց չեմ նկարում տեսանյութ, բայց դա չի նշանակում, որ ես չեմ աշխատում, այսօր ցանկանայի ներկայացնել 3 կայք, երկարաժամկետ կայքեր, որոնց մասին ես խոսել եմ, արդեն ես 3-րդ տեսանյութն է կապված այդ թեմայի այդ պլեյլիստի հետ, 2 տեսանյութ ունեի, 3 օր առաջ նկարած, կարող եք մտնել նայել. Այնտեղ ես ներկայացրել եմ 2 խաղեր, որոնց միջոցով ես աշխատում եմ գումար պասիվ կերպով, և այդ 2 խաղին ավելացել է ևս 1-ը, իմ կարծիքով այս կայքերը շատ լավ են աշխատում ու արժի ուշադրություն դարձնել և իհարկե ներդրումներ կատարել։ Ես իմ Telegram-յան ալիքում կատարեցի սենց մի հատ post, կարող եք տեսնել, 3 եմ կատարել այդ post-ը, կսատի ով միացած չի մեր Telegram-յան ալիքին ապրման միացեք, որպեսի բաշ տողնեք նորությունները, 405 հոգի արդեն մեր ալիքում կա, միացեք ապրման և այսօրվան սկսած բոլոր կայքերը, որոնք ես ներկայացնում եմ, ամենաառաջինը դուրս կգան մեր Telegram-յան ալիքում։ Так, առաջի խաղը SSR Game, որի մասին ես միշտ խոսել եմ, հիմա էլ եմ խոսում, եկեք ստեղ մի երկու բառով էլ ասեմ, 200% տարեկան գումար է տալիս մեզ այս կայքը, և ներդրումները սկսվում են 10 ռուբլուց, այսինքն մեր դեպոզիտը աշխատում է 1 տարի, և այդ 1 տարվա ընթացքում մեր դեպոզիտը կրկնապատկվում է, ինձ թվում է բավականին լավ մեթոդ է, ու ես եթե հաշվի առնենք բանկերը ինչքան են տալիս տարեկան, ամենը 8-10%, այս կայքերը տալիս են 100% օրինակ դախոտ, ու բավականին լավ են աշխատում, ռիսկեր միշտ կան, չմտածեք բանկերում ռիսկեր չկան, բայց իմ կարծիքով ավելի լավ աստեղ ներդրումներ կատարեն, քան օրինակ բանկում, նույն ինչ որ այա, ամեն մեկ իր կարծիքը սուբյեկտիվ ունի, բայց իմ կարծիքով ու իմ քայլերով ես ցույց եմ տալիս, որ ես այս կայքերի կողմնակիցն եմ, ցանկացած ժամանակ կարող կայք փակվի, բայց այս կայքը արդեն չգիտեմ երբանից է աշխատում, համենայն դեպս ես արդեն կատարել եմ 1600 ռուբլի ներդրում և գոհ եմ, չեմ փոշմանում, ստեղ կարող եք տեսնել, ես մի քանի օրը 100-200 ռուբլի ներդրում եմ կատարում և սենց գումարներ եմ ստանում, շատ լավ գնում է առաջ, հիմա այսօր մենք VVC-ի տակ կանխիկացումն եմ ուզում իրականացնեմ, ձեզ էլ ցույց տամ, 47 ռուբլի, VPOT-ը Providina, գնում ենք Payer, Historia, 45 ռուբլի, VPOT SSR Game, մենք կայք մտնում ենք մեր կոնտակտի edge-ի միջոցով, եթե չունեք անպայման բացեք, դա շատ հեշտ ա ու արագ, ու բազմութեղ եք ուղղակի կան մարդիկ, ովքեր պրոստ է, որ պտիվ կանտակի բացեն, դրա պատճառով դա չեն մտնում կայքեր, բայց առաջարկում բացեք, որովհետև սենց տենց պետք է գալու, եթե դուք ես թեմաների մեջ եք, կանտակ, Telegram, անպայման մտցեք, ու Facebook, Instagram ամոն հլը տենց երկրորդական են, կանտակ, Telegram, առաջնային տենց սոս ցանցեն են, որոնք պետք է ունենաք։ Հիմա, տակ, նու կանխիկացում իրականացրեցին, գումարը եկավ և կատարում ենք հերթական ներդրումը, ստեղ կսացի ասում են, որ բոնուսներ մենք կարող ենք ստանալ, ակցիա կա, որը կստացի վերջացել արդեն, ես դաժու ուշադիր է չէ եղել, տակ, կոպի ենք անում Payer դրամբանակը, կա մի քանի տարբերակ, Payer Fricasa, Fricasa-ով, արդեն Fricasa-ով կարակ չերես բանկային քարտեր, չերես Kiwi, ուտեն, ես ինքս կատարում եմ հենց Payer-ով, մտում ենք PayerVC բաժին, դնում ենք այն Payer-ը, որը մենք կոպի ենք արել, ու գումար ենք փոխանցում, ինչքան ուզում ենք, նու սկսած 1 ռուբլուց, բայց տարիֆային համակարգերը կարող բացել 10 ռուբլուց սկսած, ես կամ դեպոզիտ կատարել 10 ռուբլուց, հիմա կատարում ենք ներդրում, երևի թե 100 ռուբլի հերթական կցեմ, մեջը թող աշխատի, так, перевод успешно выполнен, копия անում ես փոխանցման ID-ն և մտնում ենք կայք, սխում ենք ստեղ, դնում ենք ստեղ և սխում ենք պապոլին, և մի անգամ ծեսնա բալանս պապոլին, 100 ռուբլի ոնց տեսնում եք մեր պակուպքի բաժնում կա, և մտնում ենք տարիֆի բաժին և անցնում ենք տավար առաջինը և 100 ռուբլի, 100 ռուբլի դնում եմ, 200 ռուբլի կստանամ 365 օրվա ընթացքում, և այսպիսով տենց
կարող մենք դեպոզիտներ կատարենք այս պետությամբ, ես ստանում արդեն մեր 10 ռուբլի օրեկան, ամսական 289 ռուբլի եւ տարեկան 3520 ռուբլի, ոչ ճիրոք։ Հիմա իմ նպատակն աստեղ գոնե ունենալ օրեկան 100 ռուբլի, օրեկան, այդի այսքան դենս 600 դրամ էլի, 600 դրամ, 700 դրամ օրեկան пассив կերպով։ Իրոք դա շատ մեծ пассив գումար է, ժողովուրդ ջան, մի նայեք դրան, 21000 դրամ пассив կերպով է, որ ոչ իման դուք չեք անելու, ուղղակի ներդրումներ եք կատարում քիչ-քիչ եւ մի օր հասնում եք օրինակ 100 ռուբլի օրեկան, այդի որ թույնա։ Ճիշտ է, դրա համար շատ ներդրումներ պետք է կատարենք, բայց ես պատրաստ եմ ու հենց ամեն օր ամեն երկու օրը մեկ ներդրում եմ կատարում, որպեսզի համ ռիսկերը քչացնեմ, համ էլ իմ դախոդը շատացնեմ։ Ես արդեն 380 ռուբլի աշխատել եմ այս կայքից ու բավականին գոհ եմ, էլի եմ ասում, իմ դեպոզիտները դեռ այնպես 17-18% են հավաքվել, այսա 39-31 ու կան էլի, 100 ռուբլի դրել եմ 200, ու 31%, դեռ քեսը չի գնացել։ Այստեղ կան նաև բոնուսներ, սխում եք, այստեղ ինչ-որ բոնուսներ եք ստանում, ես օրինակ 1000 ռուբլից ավել եմ դրել վերջի 30 օրվա ընթացքում, դրա համար ստանում եմ շատ բոնուսը։ Այն ինչ կա այստեղ, սորֆինգն է, ռեկլամներ եք նայում առանց ներդրումներ կատարելու, ռեֆերալներ կարաք թիմ հավաքեք եւ ձեր թիմակիցներից էլ գումար ստանաք, եւ այսի առաջի կայքն է։ Անցնենք երկրորդ կայքին, տաքսիմանին, տաքսիմանի մասն եմ խոսել, մտենք profit ցույց տամ ձեզ։ Так, տաքսոպարկն է մեր, մենք մտնում ենք ավտոսալոն, գնում ենք sense ավտոմեքենաներ, ստացած 65 ռուբլուց, էլի երկարաժամկետ կայք է, ինքը դրամատում է 40-ից մինչև 350% ամսական, մրցույթներ այս պատճառով չկան, պարտնյորքեն կա, կարաք թիմ հավաքեք էլի, իմ թիմակիցների թիմն է, ստացի գարիկ 89-ը ներդրումը կատարել ու բավականին լավ աշխատում է, բոնուսներ կան, տաքսի կեյս ասեմ որ կան, օրինակի համար դուք կատարում եք ներդրում, դուք ստանում եք այդ տաքսի կեյսեր եւ վրցնում եք ռուլետկա, հա, ես նախորդ վիդեոյում նախորդ տեսանկյունում որը կապված էր քաղերի հետ, ես չեմ տվել նախորդ կամ այն առաջի վիդեոյում երկարաժամկետ կայքեր, այդտեղ ես պլեյլիստել ունեմ, կարաք մտնեք հեսա, երկու տեսանյութ կա, այսի երրորդն է արդեն։ Так, ու ինչ ենք անում մենք, այստեղ գնում ենք ավտոմեքենաներ, մտնում ենք կասա, այդտեղ կասայում հավաքում ենք գումարը, որը մեզ բերում են մեզ մեր ավտոմեքենաները, ես այս բայդրությամ ունեմ, так, հեսա ասեմ կալկուլատոր կա, ունեմ 2 հատ էս տաքսի ավտոմներից եւ մի հատ էս լադայից, 11 ռուբլի այս պատճառով ես ստանում եմ ամեն օր, հա, 40 ռուբլի ունեմ կանխեկացման վրա, որը կանխեկացնենք հիմա, 40 ռուբլի սխում ենք զակազայից, վերածա ուսպեշնա, ես 3 օր առաջ եմ կատարել կանխեկացումը էլի, ամսի 10-ին 82 ուտեց, մենք իստորիա, ոնց տեսնում եք, գումար եկավ միանգամից տաքսիմանի, այս խաղն էլ ավճարում առանց ինչ որ պրոբլեմներ, 203 ռուբլի արդեն աշխատել եմ, ու ցավոք սրտից դեռ չի ցույց տալի ես ինչքան ներդրում եմ կատարել, բայց ու մի ձեր պիտի ստեղ վերևա այդ ամեն ինչը, ու իմ հիշելով ես 2 անգամ եմ կատարել 380 ռուբլի ներդրում, այսինքն 700 ռուբլի 700 ռուբլի ներդրում եմ կատարել ընդհանուր, նաև կա բուքսեր, այդտեղ էլի ռեկլամներ եք նայում ու առանց ներդրումների էլի կարաք աշխատեք գումար, եւ պարտնյորքի համար, ամեն թիմակցի համար, ով այդտեղ մուտքի գործի, մենակ ռեգիստրացիայի ժամանակ, ու ռեգիստրացիայից հետո դուք ստանում եք 1.3 ռուբլի ամեն մի հոգու համար, դա շատ լավ է, ամենօրյա բոնուսն է, այսա ստացանք, ու այսպիսով հենց իմ կարծիքով շատ լավ հնարավորություն է գումար աշխատելու, այս խաղը նույնպես ես տեղադրել եմ երկարաժամկետ կայքերի մեջ, եւ так, երրորդ խաղը Funny Farm, մինչեւ 30% ամսական, սա ֆերմա է, ֆերմա, որը շատ լավ աշխատում է արդեն ինչքան վաղ է, так, ստացույցեր
տրվում, այսա 68 օր, 68 օր, այսինքն 2 ամսից ավել արդեն կայքը աշխատում է, ես առաջի օրվանից ստեղ եմ, ու այլ եմ խոսել այս ֆերմայի մասին, ստեղ իմ սկլադն է, ստեղ լիքը ունեմ այսինքն բաներ, ինչ-որ հավիկեր, չգիտեմ կաթ, չգիտեմ կուկուռուզ, եւ այլ 4000-ը օրինակ փշենից եմ ունեմ, որը կարամ վաճառեմ այս պայմանությամբ 4000 ну 20 рублей արժի, բայց այդ 20 рублей-ով մենք կարանք էլ ավելի շատ աշխատենք։ Նույնը կուկուռուզը։ Կուկուռուզն էլ յոք 2900 հատ ունեմ, բայց 29 рублей, հա։ Այս բայդությամբ, բայց չարժի դից օգտագործել, այստեղ կովեր ունեմ մի քանի հատ, այլ ինչ ունեմ այստեղ։ Այս այծերն է, որոնք արժեն 10 рублей, հա։ Հավեր, դա 8 հատ։ Ну, sense ферма я, դուք ձեզ գում եք ոնց որ ферմեր, արկ վաճառք, չգիտեմ, այդտեղ բիրժա էլ կա, կարաք ձեր այդ բաները, սկլադում ինչ ունեք, կարաք վաճառեք հենց ուրիշ մարդկանց վրա, այսինքն կայքը դրամատում է այդպես հնարավորություն։ Ոնց տեսնում եք 25-ը որ ամիսն է։ Սեպտեմբեր, օգոստոս, օգոստոս ամսին ես մուտք եմ գործել այս կայք 500 ռուբլի ներդրում եմ կատարել, կանխիկացրել եմ 934 277 ռուբլի բրցրել եմ, այսինքն Bipplot-ի բաժնից դրել եմ պակուպքի վրա եւ ելի ներդրում եմ կատարել։ Ու եկեք ելի կատարենք, ես դեռից կանխիկացում չեմ ուզում անեմ, որովհետեւ իմ աշ չկա, ես դեռ շատ մեծ նպատակներ, պլաններ ունեմ, ոնց որ աշխատում ենք որպես ֆերմեր։ Թիմը շատ լավ աշխատում է, բոլորն այդտեղ գոհ են եւ հեսա բիրժա ապրանքը, որտեղ դուք կարող եք օրինակ զու վաճառել, կարող եք, չգիտեմ, ամեն ինչ, կաղամ, չգիտեմ, ամեն ինչ ստեղ կա, պոմիդոր, այնտեղ տոմատի սոկ, այնտեղ պանիր, չգիտեմ, հաց, պիցա կամ այնտեղ բաներ։ Ու լիքը ամեն ինչ կա, ստեղ մարդիկ էլ ստեղ վաճառում են, դու կարաք օրինակի համար որպես ֆերմեր ձու դնեք, տեսնեք ինչքանով են վաճառում ընդհանրապես։ Օրինակ ձուն ես դնում եմ միշտ 30, ստեղ ոնց տեսնում եք իմ կոնկուրենտներն են ու 44-41 մի հոգի արդեն 28 դրել ու իր դվերը արդեն 10 հատ է։ Մնացածին օրինակ 340 դրել է 41-ով։ Ու դա ժարժը 35-ով դնել, որովհետև մեկը առնելու են։ Դրա համար իմ կարծիքն է դա, ես ոնց եմ ընդհանրապես աշխատում։ 10 հատ ունեմ այս պետությամբ, մեկ էլ կաթը, կաթներ կարանք նայենք, так, կաթը դաժե չկա էլ կաթը, այլ որ դուք կարաք դնեք ձեր ցանկությամբ 36-ը, ну вообще ձուն ինչքան արժի, մի հատ տեսնեմ, 22, մարդիկ դնում են տենց 40-41, ես կարամ կաթը դնեմ օրինակ, ну 1.5 անգամ ավել, ну այսքան ոչ թե 1.5, այլ 0.5 անգամ ավել, 36 անգամ 1.5, ну 54-ով կարամ դնեմ ես, 54, եւ 10 հատ, ըհը, ասա, շատ լավ։ Ու այդպես կարաք դե կերերը պետք չի վաճառել, սոյան էլ մեզ պետք է հենց այս կեր արտադրելու համար։ Այսա, օրինակ կովի կեր արտադրելու համար մեզ պետք է 20 սոյա եւ 10 փշենիցա։ Դե գտնուց ենք սխվում եւ հիմա դնում ենք վաճառքի։ Так, էլ ինչ կա մեր մոտ։ Ահա, այստեղ Priabristi եք սխրում, այստեղ արդեն այդ ամեն ինչն է, Maloshnaya ֆաբրիկա, Pikarnia, այստեղ գներն է, 100,000 մանետը, դա 100 ռուբին։ Վերջի 1000-ը, վերջի 30-ն դուք մինուս եք անում եւ հաշվում եք ինչքան արժան իրենք։ Սախարնի завод, Popcornica, ստացի լիքը բաներ կա, որ իրոք կարակ Sokovizhimal կա, օրինակ կարա կառնեք, բայց դրա համար ինձ թվում է տոմատներ, բաներա պետք։ Maloshnaya ֆաբրիկան ինձ թվում է արժի առնել, որովհետև ես արդեն կովեր ունեմ ու դաժե արժի փորձել, բայց չգիտեմ, կամ էլ սոյա առնենք, այս պայմանությամբ քիչ ունեմ։ Սոյան քիչ է արտադրվում, դրա համար արժի հենց սոյա դնել, 15 ռուբլի արժի մի հատը կստացի, այդ որ ձեր չի տալի բաբշե, հետ հանգա, իրոք։ Так, ուստեղ այդ կնոպքեն, այսա կնոպքեն կա արդեն ավելացավ, ավտոմատ եք դնում, ավտոմատ եք դնում, այսինքն
Ինքը վարտադրում է 5 ժամվա ընթացքում, դուք դնում եք ավտոմատ, որ ինքը հավաքի այդ ամեն ինչը, ձեզնից մի սոյա գնալու է, բայց կարևորը ամեն 4-5 ժամ եք ինքը ավտոմատ կերպով կհավաքի ձեր բալանսի վրա, ու արդեն կսկսեք արտադրել, օրինակ այս կարմավոյ զավոդից կստացի ես կուզենայի մի հատ էլ առնել, պրոստը չկա, ասում եմ, որ դիմն է արդեն, ստեղ կստացի ծառեր էլ կա, կարա գնեք, այսա, օրինակ խնձորի 50 ռուբլի արժ, ինչ որ է ամեն ինչ կա ստեղ, օրինակ գազարներ, մի հատը 25 ռուբլի է կստացի, որ չգիտեմ, թույն կարա ստեղ ամեն ինչ արտադրեք, անեք, ու տենց քիչ-քիչ գումար հավաքեք, ու տենց էլի ներդրումներ կատարեք, եւ այլն եւ այլն, իրոք շատ մեծ հնարավորություն ստեղ, փշանիցան դաժե չեմ էլ տենց վերջացրել, մինչև վերջ ուզում եմ դնեմ, ամեն մի հատը 5 ռուբլի արժի, ստեղ քանի հատ, 9 հատ, թե 8 հատ, 8, 16, ու տենց, ինչ որ այա, ներդրումները մեկ էլ, ներդրումի պահով, ժողովրդյան ստեղ հայեր ֆրիկասակա, այսա 10 ռուբլին արժի 10,000 մանետ, 1000 ռուբլին 1 միլիոն, ու այդպես, և կանխիկացումը Payer Kiwi, ես կանխիկացրել եմ լիքը, ոնց որ ասացի, 934 ռուբլի արդեն կանխիկացրել եմ, և երևի թե շուտով ես նաև կկատարեմ հերթական 500 ռուբլի ներդրումը, ունեմ էլի տակտիկաներ աշխատելու, ինչպես զարգացնել ավելի արագ, և այլն և այլն, ու իրոք պետք է դա, ես սիրում եմ, որ ավտոմատ է լինում այդ ամեն ինչը, բայց պետք է էլի ուշադրություն դարձնեք, այս այծերս բաբշե մնացին այստեղ բորդին, գնել եմ ու տենց մնացել եմ, ձևի համար եմ գնել իրոք, այլ որ մնացել է տենց չգինեմ, հիմա մի հատ արդեն ունեմ ես կովիկերից, դա գնում ենք, և մի ժամում ինքը բերմա, այլ ինչ կա ստեղ, նու երեց է վսյո տենց, որ ասեմ հետարքի էլ բան չկա, ստեղ մարդիկ ինչ-որ բան, այսը ինչ-որ կարակ են արդեն դրել, կարակ են դրել, արդեն ծախելու դու պատկերացնում եք, դեռ որ իրոք մարդկա ստեղ հետարքի կերպով ամեն ինչ անում ա, չգիտեմ, պեչ են կեքա դրել, ստեղ հաց չկա, մալինովի մալթին, երեք ռուբլի արժի, ու տենց լիքը, սենց հետարքի բաներ, ստեղ լիքը մասնակիցներ կան, ովքեր ակտիվ աշխատում են, դրա համար էլ կայքը զարգանում ա, ոնց տեսնում եք, օրինակ երեք, այսա մեկը կատարել է 2200 ռուբլիների դրում, մեկը 720, 773, 30, 10, կանխիկացումներն էլ բավականին ակտիվ կանխիկացումներ կատարում են մարդիկ, ու այսպիսով աշխատում են գումար, երիտե վերջ, կտացի ես որ ուրովեն եմ, ուրովեններ եք աստեղ, ամեն ուրովենին բացում են չում ման, և այդ ուրովեն եմ, ես տենց ակտիվ չեմ, որ ասեմ, այսա, բայց էլ եմ ասում, որ արժի, ստեղ խորանալ, աշխատել և իհարկե աշխատել լավ գումար, ես ակստացի կաթս առան, ոնց հասկացա ես, բիրժա պրոդուկտը, կաթս առան մի անգամից, 10 հատ կաթ էի դրել ու մի անգամից դե որ տարան, այսինքն կաթը պետք է մարդկանց, պետք է, ամեն մեկ իրա բիզնեսն է զարգացնում, դրա համար օրինակ նոր տեսնում եք կաթը մի անգամ տարան, և դա նշանակում է, որ մարդկանց պետք է ու արժի դաժե խորանալ ու էլի ծախել էլի կատ, ու եթե վերջ, այս երեք խաղն էի ուզում ներկայացնել ձեզ, չգինեմ, ընդհանուր, տենց հետագայում կհավելանան այս մեր պլեյլիստում նոր խաղեր, թե ոչ, կամ կպակասեն, կպակասեն մեն են դեպքում, եթե կայքի վեջը վճարեն, հավելանում դեպքում էլ ես անպայման կներկայացնեմ առանձին այդ խաղը, հետո արդեն կներկայացնեմ ընդհանուր խաղերի հետ, միացեք մեր Telegram-յան ալիքին, որպեսզի բաց թողնեք նորությունները, դրեք լայքեր, գրեք կոմենտներ, դուր է գալիս ձեզ այս պլեյլիստը ընդհանուր այս թեման, թե ոչ, ինչ կուզեք տեսնել մեր ալիքում, և եթե վերջ, բաժանորդագրվեք նաև մեր ալիքին, եթե դեռ բաժանորդագրված չեք, հաջողություն եմ ապտում բոլորիդ, միշտ նոր հանդիպում.